Ծանր մարտերեն Արցախի հարավ-արևելքում հաղորդում է Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Զինված ուժերի զորավարժարաններում շարունակվում են հայրենիքի պաշտպանությանը զինվորագրված կամավորականների մարզումներ, հայտնում են Արցախ տեղեկատվական շտաբից։ Արցախի կառավարությունը ընդունել է ռազմական դրության ժամանակահատվածում աշխատողների վարձատրության գործընթացի կանոնակարգման մասին նոր որոշում։ Դրա մեջ մասնավորապես նշվում է, որ աշխարհազորայիններին վճարվում է աշխատավարձ և պարգևատրում աշխատավարձի 50% չափով։ Հոկտեմբերի 26-ին նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով պաշտոնից ազատվել է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար Վաղինակ Սարգսյանը։ Նախագահի մեկ այլ հրամանագրով այդ պաշտոնին նշանակվել է Արման Մարալչյանը։ Պատերազմի ընթացքում թշնամու աննոթաչու թռչող սարքերի արվածներից վնասվել են Հայաստանի Վարդենիստի տարածաշրջանի Վարդենիս, Մեծ Մասրիկ, Սոտք և Սյունիքի Արծմանիկ, Դավիթ բեկ խաղաղ բնակավայրերը։ Հումանիտար ականաձերծման և փորձագիտական կենտրոնի մասնագետները նշված բնակելի տարածքներում իրականացրել են չպայթած զինամթերքի հայտնաբերման և ոչնչացման աշխատանքներ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Բաքուն դեմ չէ հոկտեմբերի 29-ին Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպմանը, սակայն դրանցում իմաստ է ակնկալում, նա նաև հերթական անգամ մեղադրել է ԵԱՀԿ Մինսկի խմբին անգործության մեջ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը թուրքերին կոչ արել ֆրանսիական ապրանքներ չգնել։ Էրդողանը շարունակել է սուր քննադատության ենթարկել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին։